Հաղորդման գլխավոր հովանավորն է Նակոել ընկերությունը իր մոթուլ ապրանքանիշով. Я знаю эту форму. Я знаю этот цвет. Эти ощущения. Наши страсти и опыт создают инновации. Моторное масло «Матюль». Автомакс. Մարդկոսների մասնագիտացված խանութ-սրահ, Խորենացի 101 հասցեում. Автомакс. Օրիգինալ մարդկոցներ, ավստրիական բաներ, ուկրաինական իստա, վեստա ընկերությունների կողմից. Автомакс. Մարդկոցի ամբողջական ստուգում, սպասարկում. Մեկ տարվա երաշխիք. Автомакс. Մաքսիմալ հնարավորություններ ձեր մեքենայի համար. Continental ռեստորանը հյուրանոցային համալիրին շտապ պահանջվում են ադմինիստրատորներ եւ բարետես արտակինով մատուցողուհիներ։ Մանրամասն ինֆորմացիայի համար զանգահարել 091 50 53 52։ Հոգնել ես մեքենայի համար բանիմաց վարպետների անվերջ փնտրտուքից, ավտոսանը այնտեղն է, որտեղ կա եւ բազմապրոֆիլ տեղ սպասարկում, եւ անհրաժեշտ պահեստամասեր։ Իսկ փորձառու վարպետները խնդրին կտան արագ, մատչելի եւ որակյալ լուծում։ Շարժիչի, ընդհացամասերի, էլեկտրական սարքավորումների վերանորոգում, դիագնոստիկա, շարժիչի եւ փոխանցումատուփի յուղի փոխում, անվաբացվածքի կարգավորում, արգելակման սկավառակների հղկում։ Ավտոսան, քո վստահելի վարպետը։ Ողջույն բոլորին, եթերում Drive News-ն է, ձեզ հետ Տոշն է, ինչպես միշտ, եւ այսօր ձեզ համար, մանավանդ Mercedes-ի սիրահարների համար, ունենք շատ լավանակնկալ, որովհետեւ այսօրվա մեր հերոսը շատ յուրահատուկ C63 AMG կուպե։ Անուր Արմամբ Հայաստանում իհարկե շատ-շատ կան C63 AMG-ներ, բայց 4 դուր տարբերակները։ Այսա այդքանով յուրահատուկ է։ Եվ յուրահատուկ է նաև այն բանով, որ ոչ թե սովորական C63 AMG-ն է, այլ performance։ C63 AMG performance։ Ինչ է ենթադրում performance-ը, որ հետևը ունի բլոկավորումով դիֆերենցիալ, որոշակի ծրագրային, այսինքն ճիշտ ասած չեմ կարող ասել ծրագրային թե ինչ որ մեխանիկական փոփոխությունների հաշվին, բայց մի քիչ ավելի հզոր է, քան սովորական C63-ը։ Այստեղ եթե ծանոթ եք, կիմանաք, եթե ծանոթ չեք, ասեմ, որ շատ մեծ շարժիչ ունի ու այնքանով է յուրահատուկ այս մեքենան, ընդհանրապես C63-ը, որ այստեղ 6.2 լիտրանոց մթնոլորտային շարժիչ է, այսինքն ոչ մի տուրբիններ, ոչ մի սուպերչարջերներ, եսինինչ էր, այդքանով ինքը լավն է, այդքանով ինքը լեգենդա ու իսկապես շատ լավն է մեքենան ստացվել, որովհետև դեսնես, որ նայում ես, մտածում ես 6.2 մեծ շարժիչ, երևի շատ ծանր, ամփույթ մեքենա, բանման, չէ, չկա նման բաներ։ Կապոտ, հա, ձախ կողմից, ինչի՞ է ձախ կողմից, ցախ մեքենաները աջ կողմից են, լավ, խնդրեմ, 6.2, V8, ինչի՞ է 6.2, բայց գրվում 6.3, շատ էր այդ հարցերը տալիս են, ու իրականում շատ մեքենաների մոտ կա այդ խնդիրը, որ կոնկրետ շարժիչի լիտրաժը մի թիվ է, բայց գրվում է ուրիշ թիվ, մանավանդ Mercedes-ի մոտ դա շատ ակնհայտ է, էլի, չնայած արդեն BMW-ն էլ է սկսել։ Մի խոսքով, ինչի՞ է 6.2 լիտր, այլ ոչ թե 6.3, կամ ինչի՞ է գրվում 6.3, եթե 6.2-ս է, ասեմ, որովհետև 6.3 ինդեքսը եկել է դեռ շատ հեռավոր ժամանակներից, Mercedes-ի կարելի ասել առաջին, սենց մեծ շարժիչով մեքենաներից մեկից, SEL63-ից, էլի ֆուրոր արած հին մեքենաներից է, մի խոսքով Mercedes-ի, զուտ դրա պատվին է, որ 6.3 է, բայց լիտրաժով 6.2-ս է, 6.208, այսինքն։ Այստեղ բնականաբար, ինչպես միշտ, ինչպես բոլոր AMG-ների մոտ, շարժիչը հավաքում է կոնկրետ մեկ մարդ, մեր շարժիչը հավաքել է Tobias Jesus,
Մի խոսքով, կոնկրետ էս մարդն է հավաքել է շարժիչը, այնքանով է լավ է, այնքանով է ինձ դուր գալիս, էլի եմ ասում, որ այստեղ չկան տուրբոներմղիչներ, սուպեր չարժերներ, ինքը զուտ, մեծ հզոր, մեծ լիտրաժով շարժիչը. Այդ մեզ տալիս է հնարավորություն, մեքենայի հզորություն, այսինքն թորքը զգալ բավականին շատ դիապազոններում, կարելի ասել, այսինքն ինչպես է տուրբինը աշխատում, տուրբինը ինչ-որ կոնկրետ պտույտից միանում է, բայց մինչև այդ պտույտը դու գնում ես փոքր լիտրաժով շարժիչով, չէ՞, ասենք 2 լիտր տուրբինա, չէ՞, մեքենան, մի եւ ձեր տուրբինը, ձեր մեքենայի տուրբինը միանում է, ասենք 3000 կամ 4000 պտույտից, մինչև 4000-ը ձեր շարժիչը աշխատում է 2 լիտրով, հետո հենց հասնում է արդեն 4000-ին, միանում են տուրբինները ու արագ գնում է մեքենան. Իսկ մթնոլորտային շարժիչները նման խնդիր չունեն, որովհետև իրանք ամբողջ այս դիապազոնով հզոր են։ Շատ հաճելի մեծ պանորամային լյուկ ունի, պանամերա, ոնց որ հայերը ասում են, պանամերա լյուկա։ Հա։ Շատ լավ սրահ ունի, ասեմ ինչը։ Ընդհանուր առմամբ ոնց որ սովորական 204 լինի։ 204 C դաս, այսինքն էլի։ Այստեղ տարբերվում է ղեկը, սպորտային ղեկը, ճիշտ ոնց չի որ տենց եսի ինչ ալկանտարերով, բայց դե սպորտայինը փոխարկիչներով, մեխանիկական էստեղ կարբոններով, նստարանները ալկանտարա ու ասեմ շատ հարմար, շատ լավ նստարաններ են, այս բորտերը բավականին մեծ, շատ լավ պահում են ճանապարհին, նույնիսկ մեկ-մեկ այս թևերին խանգարում այնքան մեծ է, էլի։ Ուրեմն 7 աստիճան փոխանցումատու բավականին արագ, Մերսեդեսի չափանիշներով արագ ու վերջին չէ, էլի, ասենք մոտավորապես իր տարեթվի, հա, որովհետև վերջին մոդելները արդեն բավականին արագ են, այստեղ դեռ այն արագությունը չկա այդ փոխարկումների, որը որ պետք է, էլի, որի կարիքը կա իրականում։ Ու Մերսեդեսը, չգիտես ինչի, միշտ այդ խնդիրը ունեցել է, մեկ փոխարկումներ կատարելու արագ, որ իսկապես շատ արագ պետք է փոխարկում անի, մեկ էլ գազի ոտնակի, այդ խնդիրի մասին բոլորը գիտեն, նույնիսկ այն Մերսեդեսի ամենա ուժեղ սիրահարները, որ գազը, այդ գազի ոտնակը միշտ աշխատում է շատ ուշ, այսինքն գազը սեղմեցիր, ինքը մի հատ մտածում է, հաստատ պետք է սեղմած պահես, որ իբր հաստատ։ Բայց ախր էս այդ մեքենան չի, C63-ը հաստատ այդ մեքենան չի։ Կամ եթե այդ ամեն ինչը արվում է կոմֆորտի համար, հա, որ ասենք շատ կտրուկ չլինեն այս այդ գազի սեղման պատասխանը, էլի, շատ կտրուկ չլինի, այլ մի քիչ կոմֆորտ լինի, բայց այս մեքենան կոմֆորտ էլ չի։ Իրա կախոցները, իրա բաները, իրա ասենք ճանապարհի վրա գնում ես, թե ինչպես է ինքը ճանապարհը զգում, ինչպես է ճանապարհը պահում, ասենք 4 բան, այս 4 նստարանով ամեն ինչով, ինչի մասին է խոսքը, ինչ կապ ունի ընդհանրապես կոմֆորտը, որ գազի ոտնակին գազի ոտնակը կոմֆորտ են սարքում։ Այդ մի հատ մինուս ֆենոմենը ես չեմ հասկանում, բայց դեռ բնականաբար չեն կարող չլինել մինուսներ, որովհետև պլյուսները իսկապես շատ են։ Ես ավելի մանրամասն ճանապարհին կխոսենք, ես արդեն հասցրել եմ մի քիչ վարել, հասցրել եմ արդեն սիրահարվել ես մեքենային ու հեսա կփորձեմ նույն բանը անեմ ձեզ համար, այսինքն որ դուք պատկերացնեք սենց ամբողջ ոգով զգաք, թե ինչքան լավ մեքենա է սա։ Ուրեմն Harman Kardon բարձրախոսներ են, վատ համակարգ չի, ընդհանրապես Harman Kardon-ը շատ լավն է, բայց այստեղ օրինակ այդքան է լավը չի ի տարբերություն օրինակ BMW-ի։ BMW-ի մեջ երբ որ լինում է Harman Kardon, չգիտես ինչի, շատ լավն է լինում։ Այստեղ մեն չէր, չգիտեմ, իմ դուրը այդքան չեկավ։ Լավ, եկեք նա արտաքինից։ Արտաքինից էլ մի քիչ տեսնենք։ Նա դուք էլ sense մանրամասն տեսեք։ Ու իսկապես sense եկեք համաձայնենք, էլի, որ իսկապես շատ գեղեցիկ, շատ ճիշտ ստացված մեքենա է։ Օրինակ 4 դուր տարբերակը 204-ի։ Ինձ այդքան դուր չի գալիս։ Ճիշտ է, նման է, օրինակ հետևի լուսարձակները, բաները, ընդհանուր դիզայնը, դիմացն էլ նման են։ Այդ դեպքում
պետք այն էլ գեղեցիկ լիներ, էս էլ, բայց չգիտես ինչի, սա շատ սիրուն է ստացվել, շատ լավն է ստացվել, 204 սովորական 4 դուրը, այդքան էլ չէ։ Այստեղ դե քանի որ էս performance տարբերակն է, ունենք այսենց հակաթև, spoiler, էս ներքևի spoiler-ը, դե բնականաբար գործարանային կրկնակի խլացուցիչները 4 խողովակներով, ինչը տալիս է մի աննկարագրելի ձայն, դե AMG-ի սիրահարները, այսինքն ոչ միայն սիրահարները, բոլորը ովքեր տեսել են սենց կողքով անցել է AMG, գիտեն, որ AMG-ն միշտ ունի շատ լավ ձայն։ Ու իսկապես նրանք միշտ աշխատում են ձայնի վրա, ի տարբերություն BMW-ի։ BMW-ն միշտ թերանում է ձայնի հարցում։ Մեքենան ինձ ընդհանուր շատ դուր է գալիս իսկապես դիզայնը, բացի այս նիկելապատ հատվածներից, ես կարծում եմ, որ պատվիրելուց, հա, մեքենան պատվիրելուց կա օպցիա, այսինքն լինում է օպցիա, որը կոչվում է Shadow Line, ու սա սև է լինում, այսինքն դա երևի արդեն կամ սիրելու հարց է, կամ ուղղակի չեն իմացել, չգիտեմ, կամ չեն սիրում, կամ չեն ուզեցել ավել վճարել, դա չի հարցը, բայց որ Shadow Line լիներ, այսինքն սև լիներ, այս նիկելները, սա շատ ավելորդ է, էլի, այս մեքենային շատ խանգարում է, ինքը պետք է ասենց ամբողջովին սև լիներ։ Պանորամա լյուկը շատ հետաքրքիր է բացվում, այսինքն հետաքրքիրը որն է, շատ մեքենաների պանորամաներն են սենց բացվում, ուղղակի այս մեքենային սազում է։ Դիմացի հատվածից իրականում շատ քիչ է տարբերվում 4 դուր տարբերակից, պետք է շատ ուշադիր նայես ու շատ լավ գիտակ լինես սենց 204-ի, որ հասկանաս սենց ուղղակի դիմացից նայելուց, որ կուպե է, 4 դուրը չի էլի, բայց ընդհանուր ինձ էլի դիզայնը շատ դուր է գալիս, ու 4 դրան դիզայնն էլ դուր գալիս ինձ դիմացի հատվածը։ Վստահ եմ, այս մեքենայի սիրահարները շատ-շատ են, շատ-շատերը երազում են այս մեքենայի մասին, բայց դե քանի որ բավականին թանկարժեք մեքենա է, թեկուզ եւ որ C դասը ընդամենը, բայց սա սովորական C դաս չի էլի, սա C63 է, սա գլխակեր, իսկապես սա գլխակեր ու շատ վտանգավոր մեքենա է։ Դրա համար շատերը կամ չեն կարող իրենց թույլ տալ, կամ պարզապես վախենում են շատ հասկանալի պատճառներով ձեռք բերել այս մեքենայից, դրա համար հիմա մենք այսօր կփորձենք ձեզ մաքսիմալ մանրամասն ցույց տալ այս մեքենան, որ այդ ամեն ինչը սենց իրար հետ մի հատ վերապրենք, էլի։ Վերջ գնացինք, ընկնենք ճանապարհները, չափենք ու տեսնենք իսկապես տեսքը համապատասխանում է մեքենայի տեխնիկական տվյալներին, թե չէ։ Գնացինք։ Վերջապես հայտնվեցինք այս մեքենայի ղեկին, չնայած մենք արդեն մի քիչ վարել էինք միջև նկարելը, որ սենց տրամադրությունը տեղը լիներ, էլի, հա, ու տեղնա, հավատացեք տեղնա, իսկապես չէին խափում ու չէին չափազանցնում այս մեքենայի մասին պատմողները, ընդհանրապես C63-ի մասին պատմողները, որ ասում էին շատ լավ մեքենա է, շատ հետաքրքիր մեքենա է, շատ լավ վարվում է, շատ լավ կառավարվում է, այդ դիրա հզորությունը, բանը, մի խոսքով են, որ ամեն ինչ տեղնա։ Հիմա BMW-ի սիրահարները կասեն, դե լավ, դե Mercedes չի, մեկա BMW-ն ուրիշ է, բայց այս պարագայում չէ, ասեմ հավատացեք, չէ, որովհետև գրեթե չի զիջում BMW-ներին իր դասի ու շատ բաներով նույնիսկ առավել է, այո, հիմա ինչքան էլ տխրեք, բայց փաստը մնում է փաստը։ Եզակի թերություններից դա գազի ոտնակն է, որ արդեն ասացի, որ մի քիչ ուշա հասկանում, ոչ թե հասկանում, այլ ուշա պատասխանում, հա, այդ շարժմանը սեղմելուն ուշա պատասխանում, դա է մինուսներից, ու ընդհանուր առմամբ շատ աննշան ինչ-որ մինուսներ ունի և վերջ, մնացած ամեն ինչը պլյուս է։ 62 շարժիչը շատ լավ ստացել են, գիտեք ինչ, որ տեսանկյունից, որ հզորությունը որ պտույտից էլ, ասենք 1000 պտույտով գնալուց լինես, գազը սեղմես, էլի նույն ձև սենց այլանդակավարի ինքը այդ
թափը վերցնում է, այդ արագությունը վերցնում է։ Մի խոսքով ինձ հասկացան, ինձ թվում է այս մթնոլորտայինի սիրահարները, որովհետև իսկապես շատ հաճելի է, այդ մի հատ ուրիշ հաճույքը։ Խնդիրներից ասեմ, որ այսինքն խնդիրների բացակայությունից ասեմ, որ բավականին հաջողված շարժիչ է, ու եթե ինչ-որ խնդիրներ է լինում, այդ խնդիրները լինում են բավականին թեթև, համեմատած ինչ-որ լուրջ տուրբինացված շարժիչների, ասենք, չգիտեմ, այնտեղ 4 լիտր տուրբին, 2 լիտր տուրբին, բանը, որ տուրբինները վառվեց, եսիմ ինչ արեց, այնտեղ ծրագրային հազար հատ խնդիրներ, բաներ, այստեղ չկա այդ խնդիրները, այստեղ, ասենք, մի քանի ինչ-որ, հա, պարտադիր էլի խնամք պահանջող բաներ կա, որ պետք է լավ նայես, հաճախ փոխես, ինչպես Էմերի մոտ էլի, ասենք, այն 5-ի վերջերս, որ փորձարկում էինք Վետասի, բայց դե բնականաբար դրան չի հասնի, որովհետև այնտեղ շատ սենց աստղաբաշխական են ուղղակի այդ այն դետալները ու այդ դետալների գները, որոնք պետք են հաճախ փոխարինել։ Ու ENG-ի ձայն։ Ասենք ձայնը, այն որ վերջ կոնկուրենցիայից դուրս է, ձայնը գործարանային է ու սենց այլանդակա։ Կան մարդիկ, ովքեր փոխարինում են, ասենք, սուպեր սպրինտ են դնում, ակրապովիչներ են դնում, կոլեկտորները, ընդհանուր խլացուցչի համակարգը, բան, ու այդ մեքենայի կողքով ընդհանրապես սենց պարզապես անցնել չի լինում, լուրջ եմ ասում, ես տեսել եմ նման մեքենա։ Հարմարավետությունը, եթե կոմֆորտի սիրահարեք, բնականաբար զրոյական է այս մեքենայում տվյալ պարագայում, որովհետև իսկապես չորա մեքենան, բավականին չոր, հա, բայց բնականաբար այդ ամեն ինչի հետ մեկտեղ շատ կառավարելի ու զարմանալի լավ կառավարելի, որովհետև Մերսեդեսները միշտ են, որ բոլորն է գիտեն, այնպես չի, որ ես հիմա ինչ-որ հեծանիվ եմ հայտնագործում, բոլորն էլ գիտեն, որ Մերսեդեսը միշտ կառավարելիությամբ զիջում է BMW-ին, այստեղ չկա այդ խնդիրը, այստեղ ոնց որ Մերսեդեսի ղեկին նստած չլինես, այսինքն այս նշանը, բան, այս ընդհանուր C-ի սրահի դիզայնը չլինի, դու չես հասկանա, որ սա Մերսեդես է, որովհետև շատ ուրիշ ձև է կառավարվում, էլի, ճիշտ է կառավարվում, շատ ճիշտ լսում է, նայ, նոր սկսեց գնալ, բայց եթե մի քիչ սենց միշտ պահես ես գազի ոտնակը, հետո սեղմելիս արդեն լավ կվերցնի, բայց երբ լիովին թողած վիճակից է սեղմում, այդ անջատելու պահը կա։ Էլ եմ ասում, ոչ մի ինչ-որ արտարոց տենց շատ յուրահատուկ բան չկա սրահում, դե պանորաման է, շատ գեղեցիկ է, շատ հարմար է, ես օրինակ սիրում եմ կամ առանց տանիկ մեքենաներ, կամ լավ մեծ լյուկերով մեքենաներ, մարդիկ կան ընդհանրապես չեն սիրում, մանավանդ այն մարդիկ, ովքեր են շատ քթիմազոր են, սենց զգում են մեքենայի վրա ծանրության կենտրոն, ես իմ ինչ կառավարելիություն, բան, ես այդքան քթի մաս չեմ, ինձ հաստատ մի հատ պանորամա ավել, մի հատ պակաս, այդքան մեծ ինչ-որ էական փոփոխություն չի տալիս էլ ինձ համար։ Ուրեմն, ստեղ դե ռեժիմներ ունենք, հիմա ես մի բան եմ ուզում հասկանամ, կախոցների հետ սա կապված է, թե չէ, ինձ թվում է չէ, որովհետև նոր մենք գնում էինք կոմֆորտ ռեժիմով, հետո ես փոխեցի S+, ու առանձնապես ոչ մի տարբերություն փափկության մեջ չզգացի, դրա համար ենթադրում եմ, որ ախ, ինչ այլանդակի մեկնա, դրա համար ենթադրում եմ, որ կախոցները չեն կառավարվում, կախոցների կոշտությունը S+-ով, այսինքն S ռեժիմներով կառավարվում է ձայնը, ձայնն է կառավարվում, ընդհանուր փոխարկումները արագանում են, ավելի կտրուկ է դառնում մեքենան, այստեղ անջատվում է ստաբիլիզացիայի համակարգը, բայց կիսով չափ, որը կոչվում է handling mode, այսինքն կառավարելի, հա, երևի սենց, ինչ-որ կառավարելի ռեժիմ, կիսով չափ անջատում է ստաբիլիզացիայի համակարգը, որը քեզ թույլ է տալիս թեթև կողասահքեր, այսինքն թեթև դրիֆտներ, բայց այս թեթև էլի, շատ չի խեղճացնում, երբ որ տեղապտույտ է լինում անիվների, իսկ երբ մի քիչ երկար սեղմած պահում ես արդեն, հեսա sport handling mode, մի քիչ արդեն երկար սեղմած պահում ես, վերջ, off, այսինքն լիովին, ամբողջովին անջատում է եւ ստաբիլիզացիան եւ ամեն ինչը, ու այս դեպքում մանավանդ երբ որ ունես դիֆերենցիալի բլոկավորում, ինչպես մեր պարագայումը,
Իսկապես այս մեքենան շատ վտանգավոր է։ Այն բավականին վտանգավոր մեքենաների շարքին է պատկանում, որովհետև դե հետնակարշակը հզոր է, չնայած ինքը կառավարելի մեքենայի ընդհանուր առմամբ, այսինքն ղեկը բան շատ լսող ղեկ ունի, ընդհանուր ծանրության կենտրոնը բանը շատ լավն է մեքենայի, բայց մեկը շատ անհարմար պահի կարա մեքենայի այդ հետևի հատվածը մտնի կողասահք ու արդեն մի քիչ ոչ հմուտ վարորդը կարա գնա միտեղ ծալվի։ Բայց այս մեքենան, ասեմ, իր ժամանակով, չնայած միջև հիմա էլ նախընտրում են սպորտսմենները, ավտոսպորտով զբաղվողները, նույնիսկ նույն ինքը Միխայել Շումախերը ունեցել է հենց C63 AMG, կարող է միջև հիմա էլ ու մի չգիտեմ, բայց դա տենց մաներ էլի, ֆուրոր էր ու դա պարզապես գովազդի համար չէր արվում, այսինքն ինքը գովազդի համար չէր վարում այդ մեքենան, ուղակի ասում էր, որ նախշացիրում է այդ մեքենան, երկրորդը կառավարելիություն է բան, շատ հարմար է իրան։ Ու եթե Միխայել Շումախերին հարմար է, պատկերացրեք ինչքան անհարմար այն մարդկանց համար, ովքեր մեքենան օգտագործում են ակետից բեկետ տեղափոխվելու համար։ Չէ, իսկապես ամեն ինչ արժի, լուրջ եմ ասում։ Ես ուղղակի շատ սիրահար եմ մի քիչ չոր մեքենաների։ Նայ, ահ։ Այս մեքենան մի խնդիր էլ ունի, ես նոր հասկացա, որ այս մեքենան կարող է ձեռք բերի յուրաքանչյուր մարդ, այսինքն յուրաքանչյուր, չգիտեմ, 18 տարեկան, ինչու՞ չէ, նաև աղջիկ, որը հենց նոր գնացել ստացել է, լավ, աղջիկ մենակ չասեմ, որ հետո չասեք դիսկրիմինացիա, բան, տենց բաներ, հա, 18 տարեկան կամ թեկուզ ինչի՞ չէ, 30 տարեկան, բայց ուղեղով 18 տարեկան, ում պարզապես արգելված է նստել նման մեքենաների ղեկին, բայց նման մարդիկ կարող են գնան ձեռք բերեն ու նույնիսկ ամենանորը, այսինքն 205 C63-ը, որը էլ ավելի գազանա, էլ ավելի խելառա, քան այս մեկը, ներկայացնեն վտանգ համ իրենց համար, համ ընդհանուր շրջակա միջավայրի, աշխարհի շրջակա միջավայրի համար։ Այս մեքենան տեն նման մարդկանց ձեռքերում ռումբա։ Հա, լավ։ Այս ինչ գազան է, այս հիստերիկա, հիստերիկա լուրջ եմ ասում, նենց հաճելի հա չեք պատկերացնում։ Այս այն մեքենաներից է, որ հիմա սենց դուխով կարամ ասեմ, ուզում եմ։ Փոխարկումները ձեռքով, էլի բավականին հետաքրքիր է, էլի բավականին լավն է, այսինքն հաճելի է, բայց E69-ը, այն որ այդքան ես երկար խոսացի դրա փոխարկիչներից, իսկապես մի քիչ ուրիշ էր, սա չի համեմատվի, այնտեղ շատ շատ յուրահատուկ էր այդ զգացողությունը, այդ ամեն ինչ շատ ճիշտ հաշվարկած էր, այդ կտոցը, այդ բանը, այդ սեղմվելու չափը, ինչ որ սենց, այն որ սենց ներքուստ ես իմ ինչ ես լինում, էլի որ սխում ես, այստեղ ուղղակի հաճելի է, սենց հավեսով կտում է, այստեղ ուրեմն ինչն է ամենա սենց հաճելիներից մեկը, որ նայում ես դիմացը, ցուցիչների վահանակը 200 մայլ, նույն ինքը 320 կիլոմետր ժամ ցուցիչների վրա, մինչև 8000 պտույտ, բայց այստեղ բավականին քիչ է, այսինքն ծրագրով փակածը, եթե չեմ սխալվում, 6800 պետք է լինի, բայց դե հասկանում ենք շարժիչի ծավալը բավականին մեծ է, դա զուտ դրա հետ է կապված, այսինքն մեծ ծավալով շարժիչը շատ դժվար է, էլի բարձր պտույտների հասցնել, չնայած կան բնականաբար ընկերություններ, որոնք անում են, բայց դե։ Այս մեքենան ունի էլի մի շատ հետաքրքիր տարբերակ, որը կոչվում է Black Series, համարվում են, կարելի ասել, կոլեկցիոնի, այսպես ասած, այո, շատ քիչ են արտադրվում են հիմնականում հիմնական թողարկումից հետո, հա, օրինակ C63-ի S կուպեի 63-ի Black Series-ը, եթե չեմ սխալվում, արտադրվել է ընդամենը 800 հատ, հա, այնտեղ հզորությունն է շատ, այնտեղ 517 ձիաուժա հզորությունը ու շատ լավն է, բայց այդ մեքենայից դե գրեթե չես կարող գտնել, էլի, մանավանդ Հայաստանում, չնայած հայերին շատ չկա, եկե տեսար մի օր բերեցին, բայց այս մեքենան իսկապես շատ լավն է ու ես հնարավորության դեպքում հոստատ կառնեի, այս այն մեքենաներից է, էլի եմ ասում, որ ուզում եմ, ու ամենավատն էր, որ ես մեքենան վաճառում են, բայց դե ես 32,000 դոլար չունեմ, որ առնեմ, եթե դուք ունեք, կարող եք դուք գնել, ես չեմ կարող, բայց հնարավորության դեպքում կգնեի։
Ինչն է շատ լավ, որ այս մեքենան շատ լավ նույնիսկ կանգնում է։ Ոչ միայն լավ գնում է, շատ մեքենաների նման, այլ նաև շատ ճիշտ կանգնում է։ Այսինքն արգելակման համակարգը շատ լավ ճիշտ սարքած է այս մեքենայի համար, բայց ինչքան գիտեմ, կա նույնիսկ հատուկ առանձին տենց փաթեթ, ինչ որ ասենք շատ կատարելագործված բան, որ էլ ավելի վերջ է լինի գործարանային, էլի։ Բայց սա լիովին հերիք է, չեմ կարող ասել շատ ուժեղ տականալուց ոնց կպահի իրան, որովհետև հաստատ չեն կարող այդքան ուժեղ տակացնել, բայց այսքանը ծովա, հանգարց այս մեքենային մոտիկ չգան այն մարդիկ, ովքեր ասում են դե մեքենայի ծախսը շատ է, շատ է բենզին ծախսում, մի քիչ-քիչ էլի այն փուճուրներից, որ մի քիչ-քիչ ծախսի, բան այս մեքենան քիչ ծախսելու հետ ընդհանրապես կապ չունի, ինձ թվում է շատերը շատ լավ հասկանում եք։ Ու հա, եթե կարողանաս մի քիչ ինչ որ քեզ զսպես հանգիստ արես, կարող է մի քիչ-քիչ լինի, բայց երբ որ թեկուզ այսենց ինչ որ խառը ծանր երթևեկության մեջ, այս մեքենայի ձեն, այդ խլացուցչի ձենը սենց գալիս է մտնում ականջներիդ մեջ, սենց արունը սկսում է եռալ, աչքերդ կարմրում են, փրփրում ես ու սենց անընդհատ այդ գազը սեղմում ես, անընդհատ ուզում ես արագ քշես, անընդհատ բան, ու բենզինը վերջանում է, ուղղակի սենց ցնդում է։ Մեր մոտ համարյա լիքներ բակը, հիմա համարյա դատարկ կա բակը, պետք է լիքը բենզին ու լիքը անիվներ։ Եխասկով այդ է երևի այս մեքենայի պահելու ամենաթանկ հատվածը, անիվ, բենզին ու լավ յուղ, մնացածը գործը։ Ախր շատ լավն է, լուրջ չեք պատկերացնում են, որ ինչ տիպի հաճելի է, նույն չգիտեմ ինչի եմ անընդհատ E60-ի հետ համեմատում, երևի վերջին ամենալավ մեքենաներից մեկը E60-ն է եղել, ախ ինուր են գնում, մամա ջան, այսինքն մոտավորապես հոգով սրան նման, էլի։ Ասեմ ես, ղեկը շատ թեթև, օրինակ E60-ինը շատ ծանր է, շատ ծանր է, որ սենց իսկապես սենց կռիվ ես անում մեքենայի հետ, էլի։ Ստեղ են մուլտիկներից է, են համակարգչային խաղերից է, բավականին թեթև, ոնց որ ճապոնական մեքենայի ղեկ լինի։ Կառավարելությունը շատ լավ է, էլի եմ ասում, ու անընդհատ կասեմ երևի մինչև վերջ, այդքանը լավն է, ոստիկաններ։ Հենց եմ ափսոսում, որ այսօրվա օրը վերջանում է, որովհետև հասկանում եմ, որ հեսա այս մեքենան պետք է տանեմ տամ տիրոջը։ Տխուր է, բայց դե փաստան։ Լավ, մի խոսքով ամփոփենք այսօրվա մեքենան։ Շատ լավ մեքենա ըստ իս, ահա, իհարկե իր սեգմենտում, իր դասի մեջ, իր հասակակիցների հետ համեմատ կարելի այսպես ասել, շատ լավ կառավարվում է, շատ լավ ձայն ունի, շատ լավ հզորություն ունի, շատ հաճելի ամեն ինչ, հաշված բնականաբար մինուսները, ունի լիքը պլյուսներ ու բնականաբար չի կարող չունենալ մինուսներից այդ գազի ուշ հասկանալ, նա ճիշտ է, այնտեղ սենց պահ կա, եթե միշտ իրան սենց մի քիչ սեղմած պահես ու միշտ տեմպի մեջ պահես, ինքը այդ վաղ կտրուկ է, լավ զգում է գազը, բայց երբ որ սենց լիովին թողնում ես, հետո սեղմում ես, դանդալոշի մեկնամի խոսքով, բայց այդ բոլոր մերսեդեսների մոտ ատենց կան թերություններ, իհարկե կան ներսի սրահի պատրաստման նյութերի հետ կապված, ասենք տեղ-տեղ ափսոսել են կաշի կամ որակով ինչ-որ պլաստմասա, բայց իհարկե հասկանում ենք, որ սա ընդամենը ցե դասա, նույնիսկ ել չի, տեսքը տեղը, ամեն ինչը տեղը, ու ասում եմ, այս մեքենան վաճառվում է, եթե ունեք, գնացեք առեք, հա, սա գովաս չի, պարզապես տենց են, որ ցանկություն, եթե սիրում եք ագրեսիվ երթևեկություն, սիրում եք հզոր մեքենաներ, տեսքով, լավ ձայնով, ինչու չէ նաև ստեղ ընդեղ թիթիզանելու համար, այս մեքենան իսկականն է։ Բենզինի ծախսը դե հայտարակություն, ասում եմ, այսօր առավոտ վերցրեցինք համարյա լիքներ, հա, բակը,
Բայց նորելի լսեցինք, որովհետև արդեն կհանգեր կմնայինք ճանապարհին, այդքան է բենզինի ծախսը, բայց դե բնականաբար ագրեսիվ վարման պարագայում, բայց դես մեքենան չես կարում ագրեսիվ չվարես, որովհետև այդ ամեն ինչը քեզ տրամադրում է։ Եվ վերջում շնորհակալություն ենք հայտնում Նակոել ընկերության իր մոդուլ ապրանքանիշով հաղորդմանը հովանավորելու համար։ Այսքանը, մնացեք մեզ հետ, բաժանորդագրվեք մեր YouTube անալիքին, Instagram-ում, Facebook-ում, ամենտեղ կանք, գրեք ձեր կոմենտները, կարծիքները, կշփվենք մի խոսքով։ Վերջ, սա Drive News-ներ, ձեզ հետ Տոշներ, կտեսնվենք հաջորդ տեստին, հաջողություն։ 1-2, բարև ձեզ։ Հիմնականում շատ տեսած կլինեք C60-ի երբ։ Եվ այստեղ այդպես չի, դու ինչ ես մարգատ միացրի գալի վրես, քիթդ փորելով։ Այստեղ ավելի շատ այսպես ոնց է, ինչ են մատուցում, պատիվ, ոնց է այդ արտահայտությունը, պատիվ են, չէ, ոնց են, յանի պատվի բանը էլի, որ հին Մերսեդեսի, արա դանյու վաժենյը, ի պատիվ երևի էլի, հա, հա, տես, շատ խելացի օպերատոր ունենք, եթե պետք լինի, ասեք, տան մակրությունով էլ ազբաղվում։ Հաղորդման գլխավոր հովանավորն է Նակոել ընկերությունը իր մոդուլ ապրանքանիշով։ Я знаю эту форму. Я знаю этот цвет. Эти ощущения. Наши страсти и опыт создают инновации. Моторное масло «Матюль». Հոգնել ես մեքենայի համար բանիմաց վարպետների անվերջ փնտրտուքից, ավտոսանը այնտեղն է, որտեղ կա և բազմապրոֆիլ տեղ սպասարկում, և անհրաժեշտ պահեստամասեր, իսկ փորձառու վարպետները խնդրին կտան արագ, մատչելի և որակյալ լուծում, շարժիչի, ընթացամասերի, էլեկտրական սարքավորումների վերանորոգում, դիագնոստիկա, շարժիչի և փոխանցումատուփի յուղի փոխում, անվաբացվածքի կարգավորում, արգելակման սկավառակների հղկում, Ավտոսան, քո վստահելի վարպետը։ Ավտոմաքս, մաքսիմալ հնարավորություններ ձեր մեքենայի համար։ Continental ռեստորանահյուրանոցային համալիրին շտապ պահանջվում են ադմինիստրատորներ եւ բարետես արտակինով մատուցողուհիներ։ Մանրամասն ինֆորմացիայի համար զանգահարել 091 50 53 52։